Բարև ախպերս։ Բարև ախպերս։ Են Ամերիկայից եք աստղան, ինձ հետաքրքիր է ինչ արժի քո out let-ը։ Սկսում ենք կոշիկներից, բարձանում ենք վերև։ Գնացինք։ Խնդիր չկա։ Կոշիկները 48000։ 48000։ Սպարտիվկեն 36000։ Իսկ վերևինս ցույց տենում եմ համադրել ես, այն որ բոմբա ինչ արժի վերևը 24000։ Մի խնդրանք ունեմ էլի ախպերս, մեծ սեփը քիչ էսնա, տենք ինչ հետաքրքիր բանկա մեջը։ Ինչ նշանակություն ունի, ինչ արժի 45000։ Ինչ որ ախպերս, ինչ հիտը թույն ժամացույցը, ինչ արժի 6000։ Բայց դուր դա ես օգտվում ախպեր օնլայն շոփերից, հա։ Օնլայն շոփերից մենք։ Իսկ ինչ պետք է աշխատեմ ախպերս, որ կոպես հակնվեմ։ Ես Ադավիկի վրա եմ աշխատում։ Ադավիկ։ Այսինքն կարող ենք մենք հասարակործանենք, թույն հակնվենք։ Հա։ Բան չունեմ ասելու ախպերս, հաջողություն։ Հաջողություն։